Ողջույն բոլորին։ Շատ ուրախ եմ, որ միացաք իմ ալիքին։ Այսօր ուզում եմ ձեզ հետ միասին կիսվեմ իմ պատվերներով։ Իմ պատվերները այդքան էլ շատ չեն։ Այսօր ընդամենը 3 պատվեր ունեմ, որոնցից միայն մեկն է իմը։ Երկուսինը հաճախորդուհուս պատվերն է։ Մի խոսքով սկսենք։ Սա կտրոնը, ինչպես միշտ, այստեղ դնեմ, որ մեզ չխանգարի։ Սկզբից ցույց կտամ հաճախորդուհուս պատվերը։ Հետո նոր իմը, որովհետև իմ պատվերս մի քիչ շատ այսպես ուրիշ ձև պիտի ներկայացնեմ, որովհետև շատ երկար սպասում էի այս պատվերին։ Մի խոսքով սկսենք, հաճախորդուհիս պատվիրել է Storia d'Amore-ի ինտիմ հիգիենայի գել լվացվելու համար, այսպես պահեմ, որ երևա, զգայուն մաշկի համար է նախատեսված, ծավալը 200 մլ, արտիկուլ 8722։ Սա իր մշտական պատվերն է, ներեք, մշտական պատվերն է, որ ինքը կատարում է։ Ես էլ եմ օգտագործել ինտիմ հիգիենայի համար նախատեսված գելը, շատ լավն է, բայց այս անգամ ես որոշեցի, որ պիտի փոխեմ։ Իմս Expert Pharma-ին, Expert Pharma-ն է իմս, հատուկ մայրիկների եւ հղի կանանց համար է նախատեսված, որը որ չի խախտում pH բալանսը, շատ լավն է, իմիջիայլոց, վերացնում է տհաճ հոտերը, մի խոսքով ընտիր ապրանք է։ Սա էլ է շատ լավը։ Իմը Expert Pharma-ինը բույր չունի, հոտ չունի, սա գեղեցիկ նուրբ ծաղկային ինչ որ հոտ ունի, սրա հոտը իմ դուր գալիս է, շատ լավն է։ Հաջորդը Tin Skin, եթե ճիշտ եմ կարդում, կներեք, եթե սխալ եմ կարդում, կներեք, մի քիչ անգլերենից լավ չեմ։ Հաջորդը, սա գել է, կներեք, մաշկի խորը մաքրման համար, ծավալը 150 մլ, արտիկուլը 12071։ Սա նախատեսված է, սա մեր անցած տարվա նորույթն է, նախատեսված է սև կետերը վերացնելու համար, նախատեսված է դեմքի շատ խորը մաքրման համար, պատրաստում է սնուցող կրեմին, պատրաստում է դեմքի այլ պրոցեդուրաների համար։ Սա շատ լավ միջոց է լվացվելու համար։ Այս երկուսը պատվիրել է հաճախորդուհիս, բայց ես պատվիրելու եմ նույնպես այս գելից, սալիցիլաթթվով է ինքը, նաև ալոե վերայով է, ինքը հալվայով, շատ լավն է, շատ ընտիր սաստավ ունի, կարող եք այսպես, ֆիքսեց կամերան, կարող եք ստոպ տալ և նայել, շատ լավն է, իմիջիայլոց երեխեք օգտագործել են, ոչ մեկը բողոք չունի, ես նույնպես իմ լվացվելու գելը պիտի փոխեմ սրանով։ Հաջորդը իմ նորույթը, որը որ ես պատվիրել եմ իմ համար, սա ունիվերսալ տարա է, այստեղ դնենք, պահեստավորման տարա է, սա այստեղ որ ավելորդ չաղարկենք, ահա, սա էլ այստեղ։ Տարողությունը 2 լիտր, ես, ովքեր որ գրանցված են, բաժանորդագրված են իմ ալիքին, ծանոթ կլինեն իմ տեսանյութին, որը որ ես անցած մի քանի տեսանյութ առաջ նկարել էի, ես այդտեղ պատվիրել էի 1.5 լիտրանոց տարան, իսկ սա 2 լիտրանոց տարա է, խնդրեմ, ինքը շատ լավ, պլոտնի, այսպես ձիգ կապրոն է, շատ ձիգ ամուր, ոնց որ ապակի լինի։ Շատ լավն է, ինքը իր հետ ունի չափիչ բաժակ։ Ինչ ուզում եք, սիրելիներս, կարող եք լցնել մեջը։ Ես իմ անցած տարայի մեջ լցրել էի լվացքի փոշի, շատ լավն է, իսկ հիմա սրա մեջ ես լցնելու եմ ամանի գել, ամանի հեղուկ եմ լցնելու, և երկու հատ էլ եմ պատվիրելու ձեռքի հեղուկ կոճարի և լվացքի կոնդիցիոների համար։ Շատ լավն է։ Ուզում եք լոգարանի մեջ օգտագործեք, ուզում եք խոհանոցի մեջ օգտագործեք, ինչ ուզում եք լցրեք մեջը։ Ինքը ունիվերսալ տարա է, ոչ հոտ ունի, եթե սննդի մեջ օգտագործեք, հոտ չունի ու շատ լավ էլ լվացվում է ինքը։ Ես արդեն լցրեցի, խնդրեմ, ծանր է ահավոր։ Այսպես փակում ենք։ Ինչ կա։ Ուզում ենք օգտագործում ենք, ինքը շատ լավ ունիվերսալ տարա է, ամեն ինչին է օգտագործում։ Ես այստեղ լցրեցի սպասք լվանալու իմ հեղուկը, յա, կամերաս չգցեմ հանկարծ։ Սպասք լվանալու հեղուկն եմ այստեղ ես լցրել օգտագործելու համար։ Սիրելիներս, իմ Ապրանքները այսքանն էին, բայց ես ուզում եմ նաև այս տեսանյութում տեղադրեմ պատրաստումը, թե ինչպես եմ, սա այստեղ դնենք, թե ինչպես եմ պատրաստում իմ հաճախորդուհուս պատվերը։ Համ էլ մի քիչ կզրուցենք։ Ես ունենում եմ մի քանի հաղորդագրություններ, մեկնաբանություններ, որտեղ որ գրված են լինում, ում ա պետք քո տեսանյութերը, ում ա պետք քո պատվերները, չգիտեմ, ում ա պետք էս ամեն ինչը, ում ա պետք։ Սիրելիներս, ովքեր որ դիտում են, ում համար որ իմ պատվերները կարևոր են, այդ մարդիկ դիտում են, շատ լավ, շատ հիանալի դիտում են այդ մարդիկ, իսկ ովքեր որ ցանկություն չունեն, մի դիտեք։ Ես այդ շատ, շատ, շատ անգամներ եմ ասել, ում ա հետաքրքիր քո պատվերները, ինչ ա, ինչ ես տեղադրում, չգիտեմ, ինչ ես անում, ում որ հետաքրքիր ա, ինքը դիտում ա։ Իսկ ում որ հետաքրքիր չի, մի դիտեք։ Ես դա ուղղակի խնդրում եմ, որ այդպիսի բան չանեք։ Ես տեսախցիկից այն կողմ այսպես գեղեցիկ փաթեթավորեցի, որ շատ աղմուկ ու չգիտեմ ինչ չլինի։ Այստեղ ես ուզում եմ, անկեղծ ասած, իր պատվերների մեջ ներառեմ նաև կալենդար։ Մի րոպե, հիմա ասեմ, որ կալենդարից։ Ուզում եմ այսպիսի գեղեցիկ կալենդար ներառեմ պատվերների մեջ։ Սա Oxy Hair Shark-ի մեր թթվածնային շամպունն է իր մազի դիմակով։ Վերցրեցի այսպիսի գեղեցիկ արջուկով տոպրակ։ Այսպես գեղեցիկ ունենք։ Եվ սա էլ այսպես մեջ է։ Շատ գեղեցիկ պատվեր ստացվեց։ Շատ ուրախ եմ, որ միացաք իմ ալիքին, շատ շնորհակալ եմ, որ միշտ դիտում եք ինձ։ Իմ պատվերները այսօր այսքանն էին։ Ես նաև ունեմ մի պատվեր, որը որ դեռ չեմ վերցրել, դա էլ կվերցնեմ և ձեզ կցուցադրեմ։ Ինչ եմ ուզում ասեմ այդպիսի մարդկանց, կիսատ մնաց իմ խոսակցություն, ուզում եմ ասեմ, որ մի դիտեք իմ տեսանյութերը, մի բաժանորդագրվեք իմ ալիքին, եթե դուք դիտում եք ու այդպիսի բաներ եք ասում, ուրեմն իմաստ չկա դիտելու։ Ինչու եք դիտում ու և այդպիսի մեկնաբանություններ գրում։ Ովքեր որ դիտում են, իրանք բաժանորդագրված են, իրենք պատվերներ անում են, սիրով նայում են։ Մի խոսքով, այս իմ բարի օրը չփչացնեմ այդպիսի մարդկանց։ Շատ շնորհակալ եմ, որ դիտեցիք, մնացեք բարով, պաչիկներ ու սրտիկներ ձեզ։